Մարկա Graham ոչ ведущий бренд։ Graham Smaklish-ը մեր կարևորագույն բրենդն է։ Այս ապրանքատեսակը մենք արտահանում ենք աշխարհի 38 երկրներ։ Yes, our family has a huge tradition. Մեր ընտանիքը հսկայական փորձ ունի գինի արտադրության եւ առևտրի ուղղությամբ։ Իմ նախապապը արմատներով շոտլանդացի է։ 1882 թվականին նա սկսեց զբաղվել գինի արտադրությամբ, եւ ինչ որս մենք զբաղվում ենք, այն մեր ընտանեկան բիզնեսն է։ Մենք պորտֆեյնի առաջատար արտահանողներից ենք։ Эти вина подлинные. Այս գինիները հիրավի դասական են։ Մենք շարունակում ենք դրանց պահպանել, սակայն շատերի համար արդեն լավագույն ժամանակը անցյալում է, բայց դրանք շարունակում են մնալ որպես ինքնատիպ եւ հետաքրքիր նմուշ պատմության համար։ Ձեզ ցույց կտամ մի շիշ, այս գինին 1868 թվականից է։ Լինեմ անչափ զգույշ, սա մեր պորտֆեյնի լավագույն նմուշներից մեկն է։ Պետք է խոստովանեմ, որ ինքս երբեք այսպիսին չեմ խմել։ Մեզ մոտ մնացել է դրանցից ընդամենը 7 շիշ։ Here we have four of Graham's finest. Вот четыре тончайших. Ահա 4 ներկայան պորտֆեյների տեսակներ։ Graham's-ը Tony-ի հետ պորտֆեյն է, մոտավորապես 8 տարվա վաղեմություն ունի։ Նրա փունջը կազմված է մի քանի հրաշալի նոտաների, դրանով խմիչքը պարտական է կաղնուց պատրաստված տակարին, որի մեջ պահպանվել է։ Այս տեսակը իդեալական համադրվում է պանրի հետ։ Բացի դրանից, սա հետաքրքիր համադրվում է ցանկացած տեսակի քաղցրավենիքի հետ։ Великолепными десертами. В наши дни марочный портвейн, несомненно, մեր օրերում բրենդային պորտֆեյնը համարվում է աշխարհի լավագույն գինիներից մեկը։ Ինձ թվում է, նրանք, ովքեր իրենց համար առաջին անգամ են բացահայտում գինին եւ նախընտրում են պորտֆեյնը, դա հանդիսանում է լավագույն սկիզբը։ Այն փափուկ է, ունի թեթև քաղցրություն եւ վառ գույն, եւ մենք գտնում ենք, որ այսպիսի գինին կարող է լինել այն հիմքը, որին հենվելով մարդիկ կարող են զարգացնել իրենց գիտելիքները գինիի մասին եւ իրենց ցերը այս խմիչքի նկատմամբ։ И свою любовь к этому напитку.